Ողջույն, սիրելի հայրենակիցներ։ Այս երեկո մենք այս պահին երեք հայուհիներ ուզում ենք դիմել ձեզ, քանի որ հարցը կամ խնդիրը կամ ցավը, որ այսօր մեզ համակել է, կապված է Հայաստանում մեր հայրենակցուհիներից մեկի, երիտասարդ մի հայուհու, որ երկու երեխաների մայրը, 30 տարեկան, 4 և 6 տարեկան փոքրիկներ ունի, և այսօր նա տարապում է մելանոմա կոչված մի հիվանդությամբ, որ մաշկի քաղցկեղն է, որքան ես հասկացա, 2013 թվականից այս հայուհին Ալլա Զաքարյանը տարապում է այս հիվանդությամբ, երկար տարիներ բուժվել է Հայաստանում, սակայն հույսը կորցրած, մերժում ստացած Հայաստանի հիվանդանոցների կողմից, նրան մեծ ջանքերի շնորհիվ այստեղ իր մեր հայրենակիցները, իր ծանոթները, իր բարեկամները կարողացել են ինչ-որ մի գումար հավաքել և նրան տեղափոխել Գերմանիա, որտեղ նա մենակ այժմ բուժման է սպասում։ Եվ այդ պատճառով այս երեկո ես խնդրեցի, որպեսի Բարևի հյուրերը լինեն, Վեհիկ Գաբրելյանը և Մագի Արմենյանը, որոնց պետք է ներկայացնեմ իմ պաշտոնով, ողջունելուստով շատ ուրախ եմ, որ այս երեկո այստեղ եք, և շատ ուրախ եմ, որ մենք դարձյալ բարի գործ անելու հնարավորություն եմ ես Աստված տալիս, միշտ այդպես պիտի մտածենք։ Վեհիկ Գաբրելյանը Ֆերահյան վարժարանի Աշխեն Փիլավչյան ազգային մանկամսորի տնօրենուհին է, ուրախ եմ, սիրելի Վեհիկ, և մեր սիրելի Մագի Արմենյանը Ենսինո հիվանդանոցի վիրահատական բաժամունքի գլխավոր բուժքույրն է, այսինքն մասնագիտությունը նաև նրան հնարավորություն կտա խոսելու այս հիվանդության հնարավոր բուժման մասին, ենթադրեն Գերմանիայում կամ եթե Ամերիկայում լիներ այս աղջիկը։ Ալլայի համար դուք արդեն որոշակի գումար կարողացել եք հավաքել, և այս գումարը օգնել է, որ Ալլան այժմ տեղափոխվի Գերմանիա։ Հիմա պետք է խնդրեմ նախ մի փոքր խոսեք, թե ինչպես կարողացաք դուք հայթայթել այս գումարը, և որ բանը հասել է ընտեղ, որ արդեն դժվարություններ ունեք գումար հավաքելու, և այժմ դիմում եք մեր հեռուստադիտողներին, Լոս Անջելեսում բնակվող մեր հայրենակիցներին, խնդրեմ։ Նախ շնորհակալություն ունեմ այս առիթի համար իսկապես, որովհետև մեծ պատի դիմաց էինք կանգնել սրանից երկու շաբաթ առաջ, երբ որ մեզ հետ կապվեցին և Ալլայի պատմությունը բացատրեցին, օգնություն խնդրեցին, և անմիջապես ես ու Մագին իրար անցանք և սկսեցինք մեր շրջապատից, ընկերներից, դպրոցական միջավայրից, հիվանդանոցից, նույնիսկ օտարներից նվիրատվություններ հավաքել, և նախ սոշիալ մեդիայի մեջ գնացինք, Facebook, և Facebook-ի վրա բոլորը ծանոթացան, այսօր մենք եկել ենք TV Բարևի հեռուստադիտողներին, որ շատ առատաձեռն են նման դեպքերում, որ նրանք, որոնք սոշիալ մեդիայի վրա չեն, Facebook-ի վրա չեն, չգիտեն Ալլայի պատմության մասին, գոնե ձեր միջոցով մենք կարողանանք տարածենք և մնացած գումարը հավաքենք, ընդամենը 15,000 էր պետք, և անցյալ 15 օրվա ընթացքին մենք $8,110 փոխանցեցինք։ Եսից ավելին հավաքել եք, մեծ դժվարությամբ, մնացել է $7,000 գումար, որի համար պետք է դիմենք բոլոր մեր հեռուստադիտողներին, ովքեր սիրով մասնակցել են միշտ նման առիթներով, ես չեմ ուզում հիշեցնել, քանի անգամ եմ ձեր դուռը թակել, քանի անգամ եմ ինքս հասել ձեր տուն և գումար վերցրել բեր բոլոր այն թոշակառու հայրերն ու մայրերը, որոնք ոտքի են կանգնել և օգնել են այժմ պատրաստ եղեք օգնելու մի երիտասարդ հայուհու, որին կարող են կորցնել իր փոքրիկ բալիկները, 4 և 6 տարեկան երեխաներ ունի այս հայուհին, և այժմ անհույս վիճակում մեկնել է Գերմանիա, նրա միակ հույսն այն է, որ Գերմանիայում նրան քիմիոթերապիայի և այլ տարբեր բուժումների միջոցով կփրկեն նրա կյանքը այս երիտասարդ հայուհու։ Սիրելի Մագի, ինչ հիվանդություն է սա, մաշկի քաղցկեղը, ես որքան տեղյակ եմ եղել, ավելի բուժելի է, քան ասենք որոշ քաղցկեղի տեսակներ, որոնք երբեմն թվում է, թե այլևս հնար չկա բուժելու, ինչու են նրան անհույս վիճակում ուղարկել Գերմանիա։ Որովհետև մաշկի քաղցկեղը անշուշտ բուժելի է այն դեպքում, երբ որ ավելի ճիշտ ժամանակին են կարողանում հայտնաբերել, որ դա մելանոմա քանսերը, որը մաշկի քանսեր ունի, և դա կարող է լինի որևէ մեկի հետ, իսկ եթե արդեն երրորդ ստադիայի մեջ է լինում մաշկի քաղցկեղը, առաջին դեպքում պետք է նախ հեռացնեն իրեն ուռուցքը, հետո հեռացնեն կողքի գեղձերը, որ կոչվում են լիմֆնոդեր և թիշյուները, դրանից հետո իրեն պետք է քիմոթերապի և իմյունոթերապի, որ կարողանան աճը կանգնացնել։ Դե մաշկի ընդհանրապես քաղցկեղը ինչ է,
մարմնի բջիջները ավելորդ աճումներ են սկսում տալ մեր մարմնի մեջ։ Եվ մաշկի քաղցկեղը կարող է սկսել, որ արևից պետք է պաշտպանվենք, եւ ովքեր որ ավելի բաց գույն ունեն, ճերմակի վրա են, նրանց մոտ ավելի շատ է, եւ կանանց մոտ լինում է 40 տարեկանից ցածր, եւ նրանց մոտ սկսում է ոտի բութմատից կամ ոտքից, իսկ տղամարդկանց մոտ սկսում է մեշկից կամ իրենց կրծքավանդակից։ Եվ ովքեր որ ավելի մուգ գույն ունեն, իրենց մոտ շատ դժվար է դա լինել, բայց կարող է պատահել որևէ մեկին։ Եթե մարդիկ իրենց մաշկի վրա նկատում են մի փոքր ուռուցք, որ տեսնում են, ուշադիր պետք է լինեն, եթե գույնը փոխվում է, մեծանում է, իսկ եթե շուտ դիմեն դրան, մաշկի մելանոման կարող է տարածում չի ունենա, եւ դրա բուժումը շատ successful է։ Բայց եթե ուշացում են, իսկ հաստորեն այս դեպքում ուշացված տարբերակ ունենք եւ նրա հաստորեն ոտքի մատն են հերացրել այդ իսկ պատճառով։ Դժբախտաբար Հայաստանում այդ բուժումները չկան։ Անվճար հիվանդանոց է գնացել, քանաքերի հիվանդանոցում է բուժվել, կտրել են բութմատը եւ ծնգից վեր միջև փորը բացել են, 3 անգամ վիրահատել են, տարբեր սրսկումներ է ստացել, բայց հետո ասել են, որ պետք է գնաս արտասահման։ Լավ, հիմա մնում է մեզ մեր երեքի անունից այս պահին դիմել մեր սիրելի հեռուստադիտողներին, որպեսզի նրանք եւս մասնակից լինեն։ Էկրանի վրա դուք տեսնում եք հեռախոսահամար, կարող եք զանգահարել Ալլա Զաքարյանին օգնելու համար 8859999940 հեռախոսահամարով, բարեկամներ, խնդրում ենք, գիտեք, պաշտպանված չենք որևէ մեկս, ինչպես Մագին նշեց, կարող է մի փոքրիկ էսպես մի կետից մարդու վրա այս հիվանդությունը առաջանալ, եւ եթե պետք լինի որևէ մեկիս, ապա գիտեմ, որ մյուսները միշտ ոտքի կանգնելու հնարավորություն եւ մեծ սիրտ ունեն։ Ուստի ձեզ խնդրվում է մի փոքր օգնությամբ մասնակցել, մենք շատանանք եւ ամեն մեկս $20-$30 տալով կարող ենք այս գումարը շատ արագ մեկ շաբաթում հավաքել եւ Ալլային ապահով բուժման հնարավորություն տալ Գերմանիայում։ Մենք ունենք մի փոքրիկ տեսանյութ, որտեղ Ալլան ինքն է դիմում մեր հայրենակիցներին։ Ես պետք է խնդրեմ այսօր թողարկող մեր ռեժիսորին այս պահին ցուցադրել այդ նյութը, եւ պետք է խնդրեմ ձեր բարեսրտությունն ու բարեսիրությունը այս երեկո, սիրելի հայուհիներ, սիրելի մայրեր։ Այս մայրը, այս հայուհին տարապում է շատ լուրջ հիվանդության եւ գտնվում է վերջին ծանր փուլում, բայց Գերմանիայում հույս են տվել նրա կյանքը փրկելու։ Արդյոք չարժե $30, $50 կամ $100 տալ, որպեսզի մենք վաղը մյուս օր ձեզ հայտնենք, որ Ալլան փրկվել է ու բժշկվել է։ Եկեք միանանք այս երեկո, եկեք բոլորս միասին այս նույն սրտով, որով մենք այս երեք հայուհիներս եթեր մտանք, նույն սրտով միանանք, ոչինչ, ոչ մի դժվարություն գիտեմ, որ ձեզ համար չի լինելու, եթե դուք այս պահին Ալլայի փրկության համար ձեր նյութականից մի փոքր մաս հատկացնեք, երկու փոքրիկ մայրերի այս երիտասարդ երեխաների, այս երիտասարդ մորը, 30 տարեկան մեր հայրենակցին, որ այժմ գտնվում է Գերմանիայում եւ այս լուրերը լսելով շատ պիտի ոգևորվի։ Այժմ դիտենք այս նյութը, խնդրեմ։ Բարև ձեզ, ես Ալլա Զաքարյանն եմ, 30 տարեկան, ամուսնացած եմ, ունեմ 2 երեխա։ Ինձ մոտ 2013 թվականին հայտնաբերվել է մաշկի քաղցկեղ մելանոմա անունով։ Վիրահատվել եմ Ֆանարջյանի անվան ուռուցքաբանական հիվանդանոցում Արտուր Բաղդասարյանի եւ Ռաֆայել Սարգսյանի մասնակցությամբ, բուժող բժիշկներս են։ Ահա, հեռացվել է աջ ոտնաթաթի բութմատը, որից հետո ես 1 տարի արել եմ սրսկումներ, բուժիչ, բայց ոչ մի արդյունք չեն տվել, քանի որ կրկնվել է, աճուկային հատվածում ևս եղել են մետաստազներ։ Հեռացվել է 8 ավշահանգույց, որոնցից մի քանիսը կրկնություն էր հիվանդության։ Այնուհետև ևս կրկնություն ա եղել որովայնային հատվածում, վիրահատվել եմ եւ այստեղ բուժումը չի արվում, խորհրդատրվում շտապ մեկնել արտերկիր, քանի որ մետաստազները տարածվում են։ Նախապես շնորհակալ եմ այն բոլոր մարդկանց, ովքեր օգնում են իմ բուժումը լիարժեք ստանալու համար։ Շնորհակալություն։
Հազար ու մի գիշերներ, արևելյան շքեղ մթնոլորտ, արևելքի համադամ գերակուրներ, մեր ընտանիքների հարսանեկան ծննդյան ընկերական հավաքների համար հոյակապան գյուն գլենդերում, բարձրակարգ սպասարկում, ընտիրճ աշատեսակներ, խմիչքի մեծ ընտրանի, նարգիլե, երկու պաշ կենդանի նվագակցությամբ. Հազար ու մի գիշերներում դուք կգտնեք ձեր հանգիստը, այսպիսի շքեղություն, հարմարավետություն և հաճույք կամ միայն հազար ու մի գիշերներում, 1829 South Brand Boulevard, հազար ու մի գիշերներ. Եթե ուզում եք նիհարել, լինել առողջ ու գեղեցիկ, դիմեք անվանի վիրաբույժ Դավիթ Դավթյանին, որն այժմ ներկայացնում է նիհարելու նորագույն մեթոդ՝ Օրբերա ստամոքսի բալոնը։ Սա նարնջի չափսի ջրով լցված մի գնդակ է, որը տեղադրվում է ստամոքսում առանց վիրահատության, էնդոսկոպով եւ նույն եղանակով էլ հեռացվում։ Նիհարում եք արագ եւ ապահով, արդյունքը ապշեցուցիչ է։ Անվճար խորհրդակցության ընթացքում բժիշկը ձեզ կբացատրի Օրբերա բալոնի առավելությունները, համեմատելով այն լապ բանդի եւ այլ վիրահատությունների հետ, որպեսզի ինքներդ ընտրեք նիհարելու լավագույն մեթոդը ձեզ համար։ Զանգահարեք Pure Balance Chiropractic բժշկական կենտրոն, ավտովթարից առաջացած վնասներն ու ցավերը պահանջում են վստահելի մասնագետ եւ հատուկ խնամք։ Դոկտոր Արևիկ Արամյանը կփարատի եւ վերջնականապես կվերացնի պարանոցի, ողնաշարի, մեջքի, ոտքերի տանյող ցավերը։ Դիմեք փորձառու քայրոպրակտիկ Արևիկ Արամյանին որևէ տեսակի ցավի դեպքում եւ դուք կստանաք կատարյալ բուժում։ Զանգահարեք 818-937-9301։ Universal Travel and Tours հաստատությունը մայրերի տոնի կապակցությամբ կազմակերպում է շքեղ և անմոռանալի ծովային նորածնացություն դեպի Մեքսիկո։ Մայիսի 6-ից մինչև 9-ը, 4 օր 3 գիշեր, հրաշալի բարձր տրամադրություն, համերգային ծրագրեր, Վարդան Թայմազյան, Գագիկ Բադալյան, Նունե Ավետիսյան, Անիտ Համրազյան, մեր շոու, անմոռանալի և բացառիկ մենահամերգ, Արտաշ Ասատրյան, ողջ գիշեր, ուրախ ժամանց և հաճելի հուշեր։ Շտապեք ուրախացնել ձեր մայրենի, տոմսերը վաճառվում են։ Chaim Quartet invites you to the Sound of Spring concert with guest singers. The concert will take place on April 6th at 7:30 p.m. at the Salem Lutheran Church in Glendale. For more information, please call 818-395-1969. Կալիֆոռնիայի Սենատի 25-րդ ընտրաշրջանի տեխնատուներից է մեր հայրենակից Խաչիկ Շահինյանը։ Խաչիկ Շահինյանը խոստանում է պաշտպանել ժողովրդի շահերը Սենատում։ Նրա ծրագիրն է բարելավել ուսումնական մակարդակը, նպաստել տնտեսության զարգացմանը, պահպանել ընտանեկան արժեքները, ապահովել ժողովրդի անվտանգությունը։ Վստահենք մեր հայրենակցին, ապահովենք նրա ներկայությունը Կալիֆոռնիայի Սենատում։ Խաչիկ Շահինյանը մեր տեխնատուն է։ Դիտողներ, էկրանի վրա երևացող հեռախոսահամարը ձեզ հուշում է, որ դուք կարող եք այդ հեռախոսահամարով զանգահարել, տեղեկություններ իմանալ, փոխանցումներ կարող եք անել այս կազմակերպությանը եւ ձեր փոքրիկ նվիրաբերմամբ կարող եք օգտակար լինել մի երիտասարդ հայուհու, Ալլա Զաքարյանին, որ բնակվում է Հայաստանում, սակայն բուժման նպատակով այժմ գտնվում է Գերմանիայում, մենակ գտնվում է մի երկրում, որտեղ լեզուն չի հասկանում, շատ հոգեբանական ծանր պայմաններում բնական է գտնվում է մի երկրում, որտեղ սակայն խոստանում են նրան բուժել։ Այս հիվանդությունը այս փուլում Հայաստանում մերժում է ստացել բուժման, շատ փորձեր են արվել, վիրահատություններ եւ այլ ճանապարհներ, սակայն այդտեղ սպառվել է
Հայաստանի բժշկության հնարավորությունը եւ նա այժմ մեկնել է այստեղ գտնվող իր բարեկամուհիների, ծանոթների, հայուհիների շնորհիվ, այն հավաքված փոքր բյուջեի շնորհիվ, նա արդեն Գերմանիայում է։ Մեր առջև դրված է խնդիր $8,110 գումարը հասցնել 15,000-ի, որը անհրաժեշտ է, որպեսզի Ալլա Զաքարյանը բուժվի։ Եվ այժմ մենք պետք է բոլորս մեր հնարավորություններով, ամեն մեկս մի բանով օգտակար լինենք, որպեսզի այս աղջիկը կարողանա բուժվել եւ վերադառնալ Հայաստան, վերադառնալ իր ընտանիք ու միանալ իր ընտանիքին, իր երկու փոքրիկներին, 4 տարեկան եւ 6 տարեկան երեխաներում է այս աղջիկը։ Եթե ամեն մեկս միայն մի վայրկյան մեզ դնենք այս վիճակի մեջ, որտեղ միշտ լսել հնարավոր է, բայց երբ ինքդ հանկարծ պատկերացնում ես, որ դրանից որևէ մեկս նախ պաշտպանված չենք եւ ամեն մեկիս հետ կարող էր այդ դեպքը պատահել, մենք ավելի բարի ենք դառնում, մենք ավելի գթասիրտ ենք դառնում ու գթառատ։ Գթառատ լինել նշանակում է ինչ որ մի գումար մեր ունեցած թոշակից, աշխատավարձից, պահած ինչ որ միտեղ ունեցած $100-ից 30-ը, 50-ը տալ Ալլային, որպեսզի Ալլան փրկվի։ Մեզ միացել է կամ փոխարինել է Վեհիկ Գաբրելյանին Թաքուի Օհանյանն, երիտասարդ ուշ, որ ինչպես արդեն ինձ ասացին, մեր աղջիկները շատ է օգտակար լինում իր ակտիվ, այսպես լավ հնարավորություններով եւ այս պահին էլ արդեն Facebook-ում տեղադրում է, որ մենք այստեղ ենք, դիտեք եւ այլն։ Մնում է միայն բոլորիս խոսքը լսելով եւ ձեր սերն ու գթառատությունը միացնելով մենք կարողանանք, այո, Թաքուհին, հավաքել այն գումարը, որը անհրաժեշտ է։ Մեծ գումար չէ իհարկե։ Իհարկե մեծ գումար չէ։ Ողջույն եւ բարի երեկո, նախ պետք է ներեք իմ ձայնս, virus, regular virus getting better. Նախ եւ առաջ ես ուզում եմ ասել, որ անցյալ տարի երկու անգամ ես այցելեցի Հայաստան եւ հասկացա, թե մենք Միացյալ Նահանգների բնակվող յուրաքանչյուր անձ ինչքան բախտավոր ենք, որովհետեւ որևէ հիվանդություն, երբ որ դու ունես, դու կարող ես մտնել որևէ պետական հիվանդանոց եւ գիտես, որ քո բուժումը ամբողջովին 100% կա։ Լինելով Հայաստանում, այցելել եմ նաեւ քաղցկեղով երեխաների եւ հասկանում եմ, որ այնտեղ կապ չունի ինչ հիվանդանոց է, ով է, ում զավակն է, գումարը հարկավոր է։ Եվ հասկացեք, որ այս հայուհին, հասկանալով, որ իր մոտ կա երրորդ ստադիայի քաղցկեղ, իր ձեռքերը, այսպես ասած, լվացել է Հայաստանի այդ հիվանդանոցներից, քանի որ բուժումը, ոչ թե բուժումը չկա, երևի կա, բայց պետք են մասնագետներ օտար երկրից գան Հայաստան, որ կարողանան այդ բուժումը տան Ալլային, թե ուրիշ կանանց կամ ուրիշ հիվանդների, որոնք ունեն մելանոմա հիվանդությունը։ Մագիի եւ Վեհիկի օգնությամբ հավաքված $8,000 գումարով կարողացել ենք Ալլային ուղարկել Գերմանիա եւ ապահովել ընդամենը մի քանի շաբաթվա բուժում։ Բուժումը չենք ուզում կիսատ մնա։ Եթե բուժումը կիսատ մնա, դա հաշվենք, որ բացարձակապես ինքը ոչ մի բուժում չի ստացել։ Facebook-յան էջերով, Instagram-ով, տարբեր սոցիալական կայքերով մենք ուզում ենք քաջալերել մեր բոլոր երիտասարդներին, որոնք որ կոմպյուտերային ավելի ծանոթ են եւ կարող են այցելել gofundme.com ինտերնետային կայքը։ Դուք այնտեղ վերնագիրը կարող եք գրել Help Heal Alla Zakaryan եւ ձեզ միանգամից կտանի այն հաշվին, որը որ բացվել է հատուկ Ալլայի համար։ Իսկ մենք ավելի շատ երիտասարդներին, այսպես ասած, ոդքի անելու համար մենք պատրաստել ենք այսպիսի փոքրիկ տոմսեր։ Տոմսերը արժեն ընդամենը $20 և ամբողջ հասույթը իհարկե գնում է հենց այդ ֆոնդին և մեկ ամիս հետո մենք պետք է, այստեղ drawing date, մարտի 31-ը սա մեր վերջի օրն է։ Վերջի օրը մարտի 31-ն է, դուք այս տոմսերը կարող եք գնել, ընդամենը $20 են, զանգահարելով 599-99-40 կամ Facebook-յան image-ով ինձ գտեք, սա իմ գրասենյակում էլ կա, Թագուհի Օգանյան։ Առաջի շահողը ստանում է 2 տոմս թե the Clippers game։ Մհմ։ Սպորտային խաղ է, իհարկե բասկետբոլ։ Պոպուլյար։ Իհարկե շատ։ Երկրորդ տեղը կարող է շահել Sony headsets, headphones։ Այս ամենը իրոք արժեքավոր բաներ են, եւ երրորդ the third drawing I should say, ոսկե վզնոց։ $20 ոսկեղեն։ Եթե այս $20-ից դուք չշահեք այս 3-ից որևէ մեկը, հավատացեք, որ այդ $20-ը կազմելու է $100-ի մի մասնիկը, որը ավելանալու է մեր $8,110-ին, որ Ալլայի բուժումը համարենք ավարտված եւ բուժված ուղարկենք հետ իր ընտանիքին։ Թեպետ ես համոզված եմ, որ նման դեպքերում տոմսը կամ խաղը սպորտային եւ կամ ոսկեազարդը չէ, որ անհրաժեշտ է նրան, կամ դա չէ պատճառը լինելու, որ դուք կարողանաք օգտակար լինել Ալլա Զաքարյանին, բայց
Բացիվ այնպես մտածվածը հետաքրքիր լավ գաղափար է մտածվել եւ այս գաղափարը կգործի այս դեպքում, եթե դուք զանգահարեք եւ այսպես այս տարբերակով կատարեք ձեր նվիրատվությունը։ Ցավոք ժամանակը այնքան սուղ է, որ ես փորձեցի միայն, այսպես փորձեցինք միայն պատգամը տալ ձեզ բարեկամներ, բայց վստահ եմ դիտողներ կան եւ վստահ եմ, որ շատ բարեսիրտ է Բարևի հերոստադիտող, ցանկացած հերոստադիտող, ես այդ տեսել եմ տարիներ շարունակ, 20 տարի Բարևը ուղիղ եթերում է, 20 տարվա ընթացքում մենք տասնյակ հերոստադիտողներ, հարյուրավոր հերոստադիտողներ կարողացել ենք օգտակար լինել Հայաստանի մեր հայրենակիցներին։ Ես վստահ եմ, որ այս դեպքում էլ Ալլա Զաքարյանի համար այս պահանջված $7,000 գումարը մենք կարողանանք հավաքել, կարողանանք միայն Բարևի սահմաններում հավաքել, բայց մեծ խումբ է զինվորների ոտքի կանգնել, որ այս գումարը հավաքվի։ Դուք էլ մասնակից եղեք, դուք էլ մաս կազմեք այս, ինչ ասեմ, մարդկային մտահղացման, որ մարդը միայն կարող է մարդուն օգնել։ Ես գիտեմ, դուք ասացիք Facebook, Instagram, ես գիտեմ, այնտեղ մարդիկ իրենց կենդանիների համար են գումար հավաքում եւ կարողանում են բուժումներ ապահովել։ Այս օրինակը նորեն մարդասիրության մասին է խոսում, այսինքն մարդասիրությունը սահմաններ չունի։ Հիմա մոռանանք այն բոլոր դեպքերը, երբ ամեն մեկս կարող ենք ասել, մենք արդեն արել ենք, ես ամենից շատ դրանից եմ զայրանում, երբ ասում են, ես արդեն արել եմ, ես Հայաստանում բարեկամ ունեմ, ես այդ բարեկամիս ամիսը $100 եմ արում, բայց երբ որ հիվանդ է կանգնած, դա դուք ուղարկում եք որպեսի նահած գնի, բայց երբ արդեն մահվան վտանգով հիվանդ է կանգնած, այստեղ չի կարող գործել որևէ արդարացում։ Ես ուղղակի ձեզ խնդրում եմ բարեսիրտ լինել, հայ մայրեր, որտեղ դուք եք մեր տան, մեր ընտանիքների, մեր հայրենիքի ու մեր ժողովրդի հիմքը, դուք փրկեք այս աղջկան եւ դուք ստացեք Աստծո եւ այս ընտանիքի եւ այս հայուհիների օրհնությունը, օրհնանքը, աղոթքները լսեք, որոնք ձեզ համար գուցե վաղը ինչ որ փորձությունից փրկվելու հնարավորություն կլինի, ես հավատում եմ դրան։ Մի փոքր դադար վերադառնալու եւ հրաժեշտ տալու համար։ Շուրջ 2 տասնյակից ավելի երկրներում ցուցադրված, 9 լեզուներով թարգմանված եւ բազմաթիվ մրցանակների արժանացած ռեժիսոր Ջիվան Ավետիսյանի Թևանիկ ֆիլմը այժմ կցուցադրվի նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգների MGM 5 Star Cinema-ում։ Բաց մի թողեք հնարավորությունը դիտելու Թևանիկ ֆիլմը մարտի 7-ից MGM 5 Star Cinema-ում։ Տոմսերը կարող եք ձեռք բերել online կամ MGM 5 Star Cinema-ում։ Հազար ու մի գիշերներ, արևելյան շքեղ մթնոլորտ, արևելքի համադամ գերակուրներ, մեր ընտանիքների հարսանեկան ծննդյան ընկերական հավաքների համար հոյակապան Գյուն Գլենդերում, բարձրակարգ սպասարկում, ընտիրճ աշատեսակներ, խմիչքի մեծ ընտրանի, նարգիլե, երկու պաշ կենթանի նվագակցությամբ, հազար ու մի գիշերներում դուք կգտնեք ձեր հանգիստը, այսպիսի շքեղություն, հարմարավետություն եւ հաճույք կամ միայն հազար ու մի գիշերներում, 1829 South Brand Boulevard, հազար ու մի գիշերներ։ Նոր խանութ Գլենդելում, Garfield եւ Acacia փողոցների խաչմերուկում Սևանակից խանութի հարևանությամբ է բացվել Meat Market and Deli խանութը, որտեղ կարող եք կատարել ձեր ամենօրյա գնումները։ Թարմ մսեղենի եւ երշիկեղենի մեծ տեսականի Գլենդելի բոլոր խանութներից 10-ից 15% ցածր զեղչերով, բանջարեղեն, նպարեղեն, քաղցրավենիկ, թարմ հաց, կատնամթերք եւ ամեն ինչ մեր խոհանոցի համար։ Խանութում ձեզ կդիմավորեն Միշան եւ Ազատը, որոնք երկար տարիներ սիրով սպասարկել են ձեզ։ Գլենդելի Meat Market and Deli-ն հայտան Տիրուհիների լավագույն խանութն է, համեցեք։ Jenny's Emigration եւ Social Services-ի հաստատության փորձառու տնօրեն Jenny Abramyan-ը շարունակում է բարձրակարգ ծառայություններ մատուցել Los Angeles-ի հայությանը։ Քաղաքացիություն քննությամբ կամ առանց քննության, թարգմանություններ քաղաքացիության հարցակնություններին, green card, հրավերներ, ամուսնական եւ նշանվածների վիզաներ, ճամփորդական անձնագրեր եւ վիզայի երկարաձգում, live scan, fingerprinting, մատնահետք, նոտարական ծառայություն, անձնագրի լուսանկար, լիազորագիր, apostille, նաեւ հեշտ եւ կարճ ճանապարհով հիվանդության թոշակ, disability, SSI, SSA, Medical եւ Copy։ Վստահեք Jenny-ի տարիների փորձառությանն ու արդար աշխատանքին։ Elegant Body Shop։ Բաղուց հայտնի է, որ ձեր ավտոմեքենան այստեղ հմուտ վարպետների շնորհիվ ստանում է elegant տեսք։ Գառնիկ Վարդանյանի տնօրինությամբ գործող Elegant Body Shop-ի նշանաբանն է աշխատանքի բարձր որակ, արագ սպասարկում, մատչելի գներ, բարեհամբույր վերաբերմունք։ Անհրաժեշտության դեպքում տրամադրվում է անվճար ավտոմեքենա։ Առաջարկում է ձեր մեքենայի յուղը փոխել այստեղ։ Բաց է լուսաբացից մինչև ուշքիշեր։ Ձեր բարեկամությունը այս հաստատության հետ նշանակում է վայելել ապահով, գեղեցիկ ու շքեղ ավտոմեքենա։ Հեռախոս
0988-409-1902. Elegant Body Shop. Մեր ծրագիր ավարտվում է այս փոխանցումները, այս ֆոնդին անելով, դուք նաև Թուրքից զերծ, այսինքն նվիրատվություն եք անում, կստանաք համապատասխան, ինչ են ասում, ստացագիրը, և ձեր Թուրքերը մուծելիս դա կարող եք օգտագործել։ Լավ կլիներ, եթե մեր գործարարները մի քիչ ավելի մեծ գումարով մասնակցեին, շատ արագ հավաքվեր այս գումարը, բայց ամենաթանկը ձեր տված 10, 20, 30, 40 ու 50 դոլարն է, որ միշտ եկել է, միշտ կազմել է մեծ գումար և միշտ կյանքեր է փրկել։ Մենք փրկել ենք 6 տարեկան մի աղջիկա, որ Փարիզում բուժվում էր, այսօր այդ երեխան առողջ ապրում է Հայաստանում, բայց դա մենք ենք արել։ Մենք հավաքեցինք 10,000 դոլար երկու շաբաթվա ընթացքում, և ես իմ ձեռքով հանձնեցի նրա հորը։ Ահա մի գործ, որ մենք կատարել ենք 2 տարի առաջ, և այդ երեխան փրկվել է։ Վստահ եմ, տասնյակ այդպիսի դեպքեր կան։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Մագիին, Բեհիկին և Թակուհուն այս կարևոր ծրագիրը իրագործելու համար, և ուզում եմ հավատալ, որ Բարևի հերոստատիտողները անշուշտ մեծապես կօգնեն Ալլա Զաքարյանին։ Ձեզ հաջողություն, շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ ենք ձեզ։ Այսքանը բարեկամներ, բոլոր թող մեր բոլոր հայրենակիցները աշխարհի բոլոր ծագերում առողջ լինեն, բայց եթե հիվանդությունը գլուխ բարձրացնի, եկեք անտարբեր չլինենք մարդ արարածի նկատմամբ, դա ամենաթանկ արժեքն է այս մոլորակի վրա, ոչինչ ավելի թանկ չարժե, քան մարդկային կյանքը, և այն փրկելու համար ոչինչ չարժե խնայել։ Եկեք մեկտեղվենք, 7,000 դոլար գումարի մասին է խոսքը, հավաքենք այս գումարը Լոս Անջելեսում, և ուղարկենք այս հրաշալի կնոջը, ինչպես տեսակ, այդ համեստ հայուհուն, որ իր շուրթերով խնդրում էր, որպես իր հայրենակիցները օգնեն նրան, անսացեք այս խնդրանքին և օգտակար եղեք նրան, և թող Աստված պահապան լինի ձեզ ամենքին, մնացեք բարով։ Բարևի գլխավոր հովանավոր, 1001 գիշերներ ռեստորան։ Արեգակտային հեղափոխությունը այստեղ է։ Մարդիկ ամենուր ձերբազատվում են իրենց հոսանքի ամսավճարից, օգտագործելով արևի էներգիան։ Solar Optimum ընկերությունը հարավային Կալիֆորնիայում արեգակտային էներգիայի համակարգեր տեղադրող առաջատար ընկերությունն է, որի օգնությամբ դուք կնվազեցնեք կամ առհասարակ կազատվեք հոսանքի վճարումներից։ Մեր փորձառու մասնագետները հաշվարկում, նախագծում և տեղադրում են արևային համակարգեր ձեր անհատական կարիքներին համապատասխան։ Solar Optimum 818-745-1478 Մատրաս դեպո, սա միակ կենտրոնն է մատրասների և մատճակավների, որի արժեքները շատ ավելի ցածր են մյուսների համեմատ, քանի որ ապրանքների տեսակները և ընտրությունը մեծ է։ Եվրոպական դիզայնով պատրաստված այս մահճակավները և մատրասները իրենց որակի և ցածր արժեքի մեջ չունեն մրցակից։ Այստեղ կարող եք ընտրել ճիշտ ձեր ճաշակի համապատասխան մահճակավներ և մատրասներ ամենաբարձր որակի, իսկ արժեքները ավելի լավ է այցելեք և համոզվեք ինքներդ։ Զանգարեք 818-541-1666 Նորաբացնովա սուպերմարկետը ներկայացնում է ամենահամեղ և թարմ կերակրատեսակների լայն տեսականի, օրգանիկ և գլուտեն ֆրի ուտեսներ, տեղում պատրաստված համեղ և սննդարար հայկական խոհանոցի լավագույն ճաշատեսակներ, թարմ թխվածքի, մսամթերքի տեսականի, տեղում պատրաստում ենք նաև խորոված, մեր գեղեցիկ և հարմարավետ պատյոյում կարող եք ճաշել օրվա ցանկացած ժամի, մատուցում ենք նաև քեթրինգ ծառայություն ձեր մեծ ու փոքր առիթների համար, նովա, թարմ, սննդարար և համեղ կերակրատեսակների մեկ հասց է։ I love visiting my doctor. Everyone in here is so nice. They have